Երկիր մեդիայի եթերում կապիտալն է, բարի երեկո։ Վերջին տասնամյակների համաշխարհային զարգացումները ցույց տվեցին, որ տնտեսական շոշափելի առաջընթաց կարողացան ապահովել այն երկրները, որոնք ճիշտ գնահատեցին եւ ճիշտ օգտագործեցին իրենց մտավոր եւ նյութական պաշարները։ Անսխալ շեշտադրեցին տնտեսական առանձնահատկություններն ու գերակայությունները այն երկրները, որտեղ հստակ տարանջատված էին քաղաքական եւ տնտեսական իշխանությունները։ Հաճախ ամենաբարձր ամբիոններից խոսվում է այն մասին, որ չնայած Հայաստանը անհրաժեշտ հանքային պաշարներ չունի, ինչպես օրինակ մեր հարևանները, բայց մենք շատ արժեքավոր մտավոր մարդկային կապիտալ ունենք, որը երկրի տնտեսության շարժիչ ուժը պիտի դառնա։ Պիտի դառնա, բայց չի դառնում, քանի որ ինքնադրսևորվելու անհրաժեշտ պայմաններ չկան դեռևս։ Ինչ վերաբերում է նյութական կապիտալին, ապա կարծում եմ, որ թերագնահատում ենք մեր հնարավորությունները, քանի որ մենք էլ ունենք մերը ու զգալի քանակությամբ։ Խոսքը ոչ մետաղական հանքանյութերին է վերաբերում։ Իզուր չեն Հայաստանը քարերի երկիր անվանում, հային էլ քարից հաց քամող։ Այսօր պիտի կարողանանք այդ քարից պետական, տնտեսական շահ քամել, ինչը զգալիորեն կշտկի ու կամրացնի երկրի ողնաշարը։ Տեսնենք, թե ինչ ունենք, ինչ կարող ենք անել և ամենակարևորը ինչ ենք անում։ Ոչ մետաղական հանքային պաշարների հարստությամբ ու բազմազանությամբ Հայաստանի Հանրապետությունն աշխարհում առաջատար տեղ է գրավում։ Հանրապետության փոքրիկ տարածքում հանդիպում են աշխարհում հայտնի գրեթե բոլոր տեսակի հանքանյութային ապարները։ Հատուկ արժեք ու նշանակություն ունեն Հայաստանի տարածքում հրաբուխային պրոցեսների արդյունքում առաջացած լեռնային ապարները, որոնցից ամենակարևորները թեթև ապարներն են՝ տուֆերը, պերլիտները, պեմզաները, ցեոլիտները, հրաբուխային խարամները։ Տարատեսակ բազալտների, գրանիտների, մարմարների պաշարների ծավալները հսկայական են։ Հայաստանի բնական քարային նյութերի հանքավայրերի ընդհանուր թիվը գերազանցում է 600-ը։ Այդ պաշարները խոշորամասշտաբ արդյունաբերության կազմակերպման համար հարյուրավոր տարիներ կբավականացնեն։ Մենք չկարողացանք ընտրել Հայաստանի Հանրապետության համար կարևորագույն ռազմավարական ուղղություն ունեցող Հայաստանի ընդերքի օգտագործման վերաբերյալ տնտեսական քաղաքականություն իրականացնել։ Սա, ասում եմ, միանշանակ, ես այդ մտքին եմ, որովհետև դեռ սովետական ժամանակահատվածում մենք ունեինք այդ հնարավորություններ եւ առաջին ծիլերը Հայաստանում կար։ Ստեղծվեց քարի սիլիկատերի մեծ ինստիտուտը, որը համարվում էր առաջատար ինստիտուտը ամբողջ սովետական միությունում։ Մենք նախագծեր ենք արել ռուսական տարբեր քաղաքներում ու բավականին լավ համարվում էր առաջատար ինստիտուտը։ Մենք արդեն սկսել էինք արտադրել, վերանշակել մեր ընդերքը։ Բոլոր ոլորտներն է, այդ թվում ոչ մետաղական հանքանյութերի արդյունաբերության ոլորտը, ասենք, կարևորում ենք, քանի որ նա նաև Հայաստանը հարուստ է բնական այդպիսի պաշարներով, ուղղակի պետք է հասկանալ առաջնահերթությունները, հա, որն այսօր ավելի առաջնահերթ, որն է, ասենք, կարող ենք վաղը սկսել, բայց դա երբեք չի նշանակում, եթե մենք այսօր միջուղի ուղղությամբ ինչ-որ աշխատանքներ իրականացնում ենք, միջ ճյուղերը մենք անտեսում ենք, հա։ Ինչ վերաբերվում է արտահանմանը, գիտեք, որ ասենք մի քիչ սահմանափակ հնարավորությունները, ասենք քարի եւ այլ շինանյութերի այդ ոչ մետաղական հանքանյութերի արտահանման մասով, քանի որ տրանսպորտային ծախսերը բավականին թանկ են, բոլորս էլ դա գիտենք, դա օբյեկտիվ պատճառներն են։ Եթե որ ասենք այդ թանկ տրանսպորտային միջոցներով ոչ հանքային շինանյութերը հասցնում ես այլ երկիր, դա արդեն մրցունակ չի դառնում։ Մրցունակ չի դառնա, եթե գաղութային երկրի հոգեբանությամբ, ինչպես խորհրդային ժամանակներում էր, հումք արտահանենք։ Այն տարիներին մոտ 1 միլիոն տոննա տարեկան կամ 75 վագոն օրական հատիկավորված պերլիտ էր արտահանվում ԽՍՀՄ տարբեր երկրներ, հիմնականում Ռուսաստան։ Այսօր անհրաժեշտ են նոր տեխնոլոգիաների, նոր արտադրական հզորությունների շնորհիվ նույն պերլիտից բարձրարժեք արտադրանք թողարկել, ինչը ոչ միայն կլուծի տրանսպորտային խնդիրները, այլ նաև լուրջ շահույթ կապահովի։ Փաստացի օրինակը ամերիկյան Corning ընկերությունն է։ Corning ընկերությունն աշխարհի 30 երկրներում շինարարության եւ էներգոհամակարգի համար տարեկան շուրջ 5 միլիարդ դոլարի ջերմամեկուսիչներ է վաճառում, որի ինքնարժեքը 1 մետր խորանարդի համար 400-ից 450 դոլար է կազմում։ Վաճառվում է 1000-ից 1200 դոլարով։ Մասնագետների հավաստմամբ հայկական նմանատիպ արտադրանքի ինքնարժեքը շուրջ 3 անգամ ցածր է՝ 100-ից 150 դոլար։ Ինքնարժեքի այսպիսի տարբերության պարագայում տրանսպորտային ծախսերը խոչընդոտ չեն կարող լինել իհարկե։ Համամիտ եմ, մենք պարոն Գևորքյանի հետ բազմիցս քննարկել ենք ոչ միայն ջերմամեկուսիչների ծրագիրը, այլ նաև այդ ոլորտի այլ ծրագրեր, մասնավորապես բազալտե թելերի եւ այլ ինչ գոյություն ունեն, որոնք ավելի
տեխնոլոգիա եւ իրենց մեջ տեխնոլոգիա են պարունակում ու նաեւ ասենք պետությունը շահագրգռված է նման ծրագրերի կյանքի կոչելուն բազմիցս եւ վարչապետի մոտ եւ էկոնոմիկայի նախարարությունում եւ էներգետիկայի նախարարությունում ոլորտը այդ ոլորտի այս վերջի երկու տարիներին բազմիցս քննարկումներ է իրականացվել, հա, մասնակցությամբ այդ ոլորտի ընկերությունների առաջատար ընկերությունների մասնակցությամբ, այդ թվում նաեւ պարոն Գևորգյանի մասնակցությամբ։ Այսօր ունենք մենք տնտեսական մեծ հնարավորություններ Պերլիտի վերամշակման, ջերմամյուսից նյութերի արտադրության, եւ Պերլիտ չեն կարտադրում, չեն կանում։ Օրինակ մենք երկրաբանական ինստիտուտի եւ մեր ինստիտուտի որոշ գիտնականներ փորձարկումներ արեցին եւ հաշվարկներ կատարեցին 1 կիլոգրամ նավթից կրիկինգի եղանակով բենզին ստանալու շահութաբերությունը եւ 1 կիլոգրամ միջին հաշվարկով, թե Հայաստանի Պերլիտի վերամշակուց ինչ շահույթ է ստանում։ Եթե մոտավորապես 6-7 անգամ ավելի շահութաբեր է ոչ մետաղական հանքանյութերի վերամշակում, քան բենզինը, ահա ձեզ ալտերնատիվ մուսուլմանական երկրի դեմ։ Դա բավականին լուրջ ուսումնասիրություններ է պահանջում, հա, ամեն ոլորտում են կամ մարդիկ, որ գալի ասում են, ասենք, գիտեք, այս Հայաստանի փրկությունը այսօրա մեջ է, հա, բայց դա անհրաժեշտ է դրա համար մեծ վերլուծություններ իրականացնել, հետազոտություններ, մենք պետք է մեր հասկանանք շուկայի մեր տեղը որն է, հա, նոր բան անենք, թե չէ ասելով, երբ որ պարոն Գևորգյանը ասենք կբերի հաշվարկներ, ինքը բիզնես ծրագիր, հա, չկա մի հատ գործարար, որ համապատասխան բիզնես ծրագիր բերի ու պետությունը ասենք այդ բիզնես ծրագիրը աշխատող անի։ Մենք ունենք խալաջում բազալտի հանքավայր, որը ունի 10-11% մագնեզիում օքսիդի պարունակություն։ Աշխարհում չկա այդպիսի հանքավայր, երթուղում չկա այդպիսի հանքավայր։ Եվ ես այստեղից իմ գումարներով 300 կիլոգրամ բազալտ եմ տարի այդ հանքից եւ փորձարկել եմ Եհուդիտ գործարանը Չեխիայի, աշխարհի ամենամեծ գործարանը, որ իրականացնում է բազալտի հալույթ եւ դրանից դիմացկակայուն եւ թթվակայուն բազալտյա սալիկների եւ խողովակների արտադրություն աշխարհում։ Զարմացել են մեր բազալտի վրա։ Օրինակները մոտս է, կարող եմ ցույց տալ, թե ո՞ն ինչ օրինակ են ստացել ավելի լավը, քան թե իրենցը։ Երբ որ 3 գործարան կա Ռուսաստանում, մեկը Ուկրաինայում, նրանք օգտագործում են բազալտի արտադրության ռովախառնուրդ 5 կոմպոնենտներից։ Նրանք վերում են մագնեզիանի կետպիշները, հալում են, ոչ թե մենք բնությունը տվել ենք, ինչպես Պերլիտն է տված։ Ես բացատրում եմ սա, իոգ այդպես է, եւ մենք այսօր չօգտագործենք այդ բազալտը, երբ որ Եհուդիտ գործարանը բազալտը արտահանում է մինչև Պարսկաստան եւ Թուրքիա $1200, բազալտի ինքնարժեքի այդ արտադրանք, եթե մեր գործարանում արտադրենք, չի անցի $300, ես թվեր եմ ասում, ես պատասխան եմ այդ թվերին։ Շահութաբերության հետ կապված ոչ մետաղական հանքանյութերի օգտին մի օրինակ եւս բերեմ։ ԱՄՆ-ում ոչ մետաղական հանքանյութերի շահութաբերությունը 7 աստիճան ավելի բարձր է, քան մետաղական հանքանյութերինը։ Հայաստանում պատկերը բոլորովին այլ է։ Հումքի արտահանման պարագայում նույնիսկ մեր տնտեսության մեջ շահութաբերության առումով գերիշխող են մետաղական հանքանյութերը, իսկ ոչ մետաղականները զուտ գոյատևման խնդիր են լուծում։ Որովհետև անկախության առաջին տարիներին փակվեց հայարչինանյութեր, շինանյութերի արտադրության նախարարություն, փակվեց տեղական իշխանության նախարարությունը, որտեղ այդ նախարարություններն էին տնօրինում այստեղ, կար եւ դիտական ուժ, կար պոտենցիալ դիտական, քարի սիլիկատների ինստիտուտը, ապակու ինստիտուտը, կար ընդհանուր գանկի, այսօր նաեւ ճակատագրեր այդ ինստիտուտների, եթե չկա դիտական պոտենցիալ, եթե մեր գիտնականների դրությունն այս է, որ չեն կարողանում իրականացնել, այստեղից սկսեց, փակվեցին անմիջապես, շատ արագ։ Ես նամակ եմ գրել պարոն Սերժ Սարգսյանին, ասում եք, եւ վարչապետին երկու հատ, եւ համեմատել եմ, եթե Ադրբեջանը իրականացներ այսպիսի քաղաքացիություն, ինչպես մենք արեցինք մեր ոչ մետաղական հանքանյութերի համար իր վերամշակման վերաբերյալ, եւ նավթ արտադրության ինստիտուտը սեփականաշնորհ էր, կներեք, բոլոր օղակները այսպես այդ ծառայությունները կտրեր, կրճատեր, որ չլիներ, այսօր չէր լինի այդպիսի նավթ արտադրության այսպիսի հնարավորություն։ Ես ասում եմ այսօր էլ, տեսեք, խոսում են նավթի արտադրանք Ադրբեջանի մասին եւ ասում են 14 թվականին կամ 20 թվականին վերջանելու է։ Չի վերջանալու Պերլիտի հանքերի քանակությունը։ Եթե մենք 1000 տարել օգտագործենք նույնիկ 1 միլիոն տոննա տանք, 3000 տարի մեզ բավական։ Սա է իրությունը, սա է մեր հարստությունը։
Հայկական քարադարանի ամենավառ ներկայացուցիչներից մեկը Պերլիտն է, թե պաշարների քանակով, թե ֆունկցիոնալությամբ։ Ամենավորակյալ եւ ամենաշատ փքվող լեռնային ապարների պաշարները գտնվում են Հայաստանում։ Արագած Պերլիտի հաստատագրված պաշարները կազմում են 150 միլիոն խորանարդ մետր, իսկ կանխատեսվող պաշարների ընդհանուր քանակը հասնում է 3 միլիարդ խորանարդ մետրի։ Ցավոք, Արագած Պերլիտ գործարանը 1999 թվականին չնչին գումարով 1.4 միլիոն դոլարով սեփականաշնորվել է ամերիկյան Decalight ընկերությանը, իսկ Պերլիտի հանքավայրերը տրվել են շահագործման։ Սակայն Decalight-ը այս տարիների ընթացքում մեծ հաշվով չի կատարել իր պարտականությունները։ Իմ կարծիքի նպատակն էր, որպեսզի Հայաստանի Պերլիտը, որտեղ Պերլիտի միջազգայնացումը, նրա շուկան կայացած էր ամբողջ աշխարհում, սովետական միությունը ասում 1 միլիոն տոննա Պերլիտ էր տարեկան։ Իմ կարծիքով դա է, որ դա չլինի, ինքը կարողանա վաճառել իր Պերլիտը, որտեղ եւ Թուրքիայինը, եւ Հունաստանին իր տրամադրության տակ։ Վերցնի ու փակի։ Չգիտեմ, իմ կարծիք, ես այդքան խորը չեմ, ես տնտեսագետ չեմ, իր ավաբան չեմ, ես այդպես եմ մտածում, իմ շահերից ելնելով։ Այսօր պետք է օրինակ Արագած Պերլիտի հարցը լուծել։ Լուծել հիմնավոր որպես ազգային արժեք պետության համար։ Նույնիսկ առաջարկում եմ չսեփականաշնորել ոչ մեկին, որպես պետական առաջնություն մնա պետության մեջ, որ կարողանանք մենք Ռուսաստանի հետ կնքել պայմանագրեր, պետությունը պետության հետ եւ իրականացնել, դա մեծ պոտենցիալ է։ Հայաստանի ոչ մետաղական հանքանյութերի Պերլի, Դիատոմի, Ցեոլի, Տուֆ, Բազալտ համալիր վերամշակմամբ նոր արտադրատեսակների ստեղծումը, որոնք մրցունակ կլինեն միջազգային շուկայում, կարող են մեծ շահույթ ապահովել։ Այդ արտադրատեսակները 3 հիմնական խմբի են բաժանվում՝ ջերմամեկուսիչ, ձայնամեկուսիչ եւ զտող, որոնք բազմաթիվ ոլորտներում կիրառում ունեն՝ լեռնամետալուրգիական համակարգ, սննդի արդյունաբերություն, գյուղատնտեսություն, նավթարդյունաբերություն եւ այլն։ Միայն Պերլիտից կարելի է 150 տեսակի արտադրանք ստանալ։ Մեծ պահանջարկ եւ կիրառում ունեն ջերմամեկուսիչները, հատկապես շինարարության մեջ, հանդիսանալով էներգախնայողության ամենաարդյունավետ տարբերակը։ Այս դեպքում խոսքը Հայաստանի ինչի վերաբերում։ Շինարարության մեջ այդ ասպարեզի մասին որպեսզի խոսենք, դե ասել որ նախ ասեմ ինչ կորուստներ ունի հանրապետությունը այսօր։ Հանրապետությունը ուրեմն կորցնում է մեր էներգիայից, արտադրվող էներգիայից մոտարապես 3 ատոմակայանի հզորության չափ 1100 մեգավատ։ Այդ աշխատանքները կատարվել են բազմիցս, երկու անգամ էլ արտասահմանցիների մասնակցությամբ, եւ կան հավաստի փաստաթղթեր, որոնք ցույց են տալիս, որ 3 ատոմակայանի հզորությամբ մենք այսօր ամեն տարի կորցնում ենք։ Այս ամեն արդյունք է այն բանի, որ խորհրդային տարիներին մասսայական շինարարության պայմաններում չեն պահպանվել ջերմադիմադրողականության նորմերը, քանի որ էներգակիրները շատ էժան էին եւ անխնա օգտագործում էին, այսինքն խնդիրը հրատապ չէր։ Սակայն այսօր անընդհատ թանկացող էներգակիրների պայմաններում մենք 3-ից 4 անգամ ավելի շատ ենք ծախսում բնակարանները տաքացնելու կամ հովասնելու համար։ Խնդիրը նրանում է, որ Հայաստանում արտաքին պատերի ջերմադիմադրողականության ընդունված նվազագույն նորմը 2.2 է։ Որպեսզի այդ նորմը պահպանվի, 1.1 մետր հաստությամբ տուֆից պատ պիտի ունենանք, կամ էլ ջերմամեկուսիչ սալերով արգելափակենք տաք կամ սառը օդի մուտքը բնակարան։ Փորձը ցույց է տալիս, որ Պերլիտե սալերով ջերմամեկուսացման ծախսերը 1-ից 4 տարում ետ են վերադառնում։ Ցավոք, այսօր մեր շինարարները ջերմադիմադրողականության նորմերը չեն պահպանում, հետագա ծախսերը թողնելով բնակիչների վրա։ Այստեղ խնդիրը սենց է, ուրեմն ամեն մի շենք կառուցող, ներդնող ինվեստոր բնական ցանկություն ա, ուզում ա քիչ դնել, շատ վերցնել։ Այսինքն նա աշխատում ա անել պատերը, ենթադրենք բարակ, շատ հաստ չլինի, եթե այն հաստ հասկացողությունը, որ բերում են այսօր էլիտար շենքերը, սարքում են մոտարապես 50-55 սանտիմետր հաստության պատերով, բայց դրանք երկու անգամ նորմատիվից պակաս են։ Ավելի բարակ պատերը ընդհանրապես չեն բավարարում նորմերին։ Նրանք ուղղակի մտածում են, որ ով որ ապրելու է, թող գան, հա, նայել իր գլխիճարը տեսնի։ Դու եթե դիմում ես շինարարին, թե ինչ ես, ասենց բարակ պատ սարքել, շինարարը միշտ ալիբի ունի, նա անում է հաստատված նախագիծը եւ ասում է, ես ունեմ հաստատված նախագիծ, իմ նախագծի մեջ պատի հաստությունը պետք է լինի 20 սանտիմետր։ Գնում ես նախագծողի մոտ, ասում ես, ընկեր ջան, ո՞նց ես 20 սանտիմետր կամ 40 սանտիմետր հաստության պատ նախագծել։ Ասում են պատվիրատուն տենց ա ուզել։ Լավ, պատվիրատուն չգիտեր տենց ա ուզել, բայց դու նորմաները քու համար ինչ ես տենց արել։ Շինարարական նախագծերը փորձակնություն են անցնում նաև համապատասխան պետական մարմիններում, որտեղ չնայած բացահայտ անհամապատասխանությանը նորմերին նույնպես հաստատվում են։
որոշակի պայմաններով երևի։ Վարչապետին էլ եմ ասել, որ հանդիպել ենք երկու անգամ, խոսել ենք, որ նորմերը չի կատարվում, անհրաժեշտ է, միակ ցանկություն ունեմ, մի քանի տեղ մենք ելույթ ենք ունեցել պարոն Գևորգյանի հետ, եւ ես ասել եմ, որ անհրաժեշտ է, դա օրենք է նորմալ։ Եթե առաջ ընդհանրենք ստանդարտների առաջի տողը գրվում էր խախտողները քրեորեն պատասխանատու են, հիմա թքած են ունեցել բոլոր տեսակի նորմատիվ հաստատությունների վրա։ Մոտավորապես նույն ճակատագրին է արժանացել ոչ մետաղական հանքանյութերի վերամշակման ոլորտի զարգացման հայեցակարգը, որը 2009 թվականին կառավարությանն էր ներկայացրել Հայաստանի Հանրապետության էներգետիկայի և բնական պաշարների նախարարության կողմից ստեղծված աշխատանքային խումբը։ Հայեցակարգ, որտեղ մանրամասն ներկայացված է ոլորտի ներուժը, նրա նշանակությունն ու ազդեցությունը երկրի տնտեսական զարգացման գործընթացում։ Հայեցակարգ, որը հավանության է արժանացել մի շարք մարմինների կողմից, տնտեսության զարգացմանը նպաստող ծրագրերի աջակցության օպերատիվ շտաբ, հանրային խորհուրդ, բայց կառավարությունում չի ընդունվել։ Մենք բոլոր բաժնետերերը, ես սեփականատերեր եմ, պատրաստ ենք իջնել անի պետությանը։ Էս է պետք։ Այսօր այս ոլորտին պետք է պետական աջակցություն։ Մտնի մեջը։ Գումարի հարց կա, մենք բյուջեից գումար չենք ուզում։ Ես անձամբ ասում եմ, ձեզ հավաստի ասում եմ, նո ասում 30 միլիոն ռուբլիսը պետք է տալ, 3 ամիս հետո փոխանցեցինք հետ։ Պատճառները չեմ ուզում արտահայտել։ Եվ տարբեր ձեր բոլորը համաձայն են։ Ասում են, մեզ հարկավոր է որոշակի պետության հայացակարգը, ռազմավարություն այս հարցին։ Ես ուրախացել եմ, որ այս հայացակարգը կլինի։ Ստեղծեցին, կարելի չէ, ես այդ բոլոր պրոտոկոլներից մոտ արձանագրությունները։ Կարդացին կառավարությունում այս հարցը, փոշիացավ մնաց։ Այդ հայացակարգը չի ընդունվել, բայց չի չել նշանակում, որ այդ հայացակարգը մերժվել է, հա։ Դա քննարկումների փուլում է, որովհետև բավականին լուրջ ոլորտ է, բավականին գիտատար ոլորտ է, դուք էլ որ շփվել եք, գիտեք, ասենք նույն պարոն Գևորգյանը այդ ոլորտի գիտակներից մեկն է, այդ ոլորտում բավականին էլի գիտակ մարդիկ կան, հա, եւ քննարկումներ է լինում, տեսակետների բախում է լինում, նորմալ է, դրանից այդ փաստաթուղթը կօգտվի։ Ես դեռ 5 տարի առաջ այս գործը պայմանագրեր ունեմ եւ հիմնավորել եմ, ասպետ ինչի՞ չէ, նա ասել Ռաուեսի հետ Ռուսաստանի, որ մենք պետք է նրանք մեր գործարանում, այդ գործարանում պետք է արտադրենք եւ տանք իրենց Ռաուեսին, պետք է տանք Ջերմամուքսից, իրանք ուզում էին դա։ Պետքեն են պայմանագրեր, նույնիսկ 51%-ին բաժնետերերի տրամադրել են իրեն, պայմանագրեր կան Ռաուեսի հետ, Ռապապորտի, Չուբայսի հետ։ Եղել եմ Մոսկվայում եւ պրեզենտացիա եղել այս գործի, շատ բավականին լուրջ, եւ ասացին սկսեք աշխատել եւ ասկան։ Փոխանցեցի սկզբնական շրջանում 300,000 դոլար, որ սկզբնական այդ 51%-ի գնումը կատարել եւ այլ։ Հետո սկսել արդեն 30 միլիոն դոլար ներդրումային ծրագիր։ Էտան տեսան, մենք ունենք այստեղ ասոցիացիա, միջպետական այդ էներգետիկ ասոցիացիան, տնօրենը եկա, բոլորը տեսան, արդեն համաձայնվեցին։ 3 ամիս գումարը նստեց ինձ մոտ։ Նույնիսկ մեր հաշվին այդ 300,000-ը, որ մենք կարողանանք գործնություն կատարել, չկատարվեց։ Չեմ կարող ասել ինչի, չեմ էլ ասի։ Շատ հարցեր կա, որոնք հերոստատությամբ ասելու չի։ Սա բավականին լուրջ հարց է։ Դրա համար նորից կրկնում եմ, միակ ձևը, սա կարևոր չի, որ ինչ որ մաֆիո ստրուկտուրայից մեկը գա, կարողանա այս գործնություն ծավալ։ Նույնիսկ Հայաստանի իրադրությանը չէ, ես չեմ ուզում։ Ես ուզում եմ պետությունը որպես ընկեր։ Երբևիցե ասենք չի լինում ծրագիր կոնկրետ ոչ մետաղական հանք արդյունաբերության ոլորտի, հա, որը մանրակրկիտ քննարկումներ չիրականացվի դրա շուրջ, ու չի լինում մի գործարար, որ խնդիր բարձրացնի եւ նախարարությունը, ասենք, այդ խնդիրներին հետամուտ չլինի այդ խնդիրների լուծմանը։ Ուրիշ բանը, ասենք, իշքանով իրանց ցանկություններն է, հա, իսկ հիմնականը կոնկրետ պարոն Գևորգյանի ցանկությունը, որ պետությունը ընկերության տեղը բիզնես իրականացնելն է, հա, որ մի քիչ ավելի շուտ գործընկեր լինելը, որը երաշխի կտա ներդրողներ։ Մենք գործընկեր միշտ եղել ենք, մենք գործընկեր իրան փնտրել ենք ու հիմա էլ ենք փնտրում, հա, ուղղակի իր կարծում եմ, չեմ ասում պետությունը, կարծում խնդիր կա նաև, ասենք, որ պետությունը չի կարող մտնել բիզնեսի տեղը, բիզնես իրականացնել, հա։ Պատկերացրեք, եթե մենք ամեն ոլորտում նման քաղաքականություն իրականացնենք, ինչ կստացվի։ Բայց նույն հայեցակարգի ընդունումը կարող է լուրջ պետական երաշխիք լինել, որ պետությունը մտածում է այդ ոլորտի մասին, որը ներդրողին կշահագրգռեր, կհրապարակեր։ Մենք առավելն ենք անում, երբ որ ընկերությունը գալիս է ասում, ինձ էս
ներդրողը կա եւ ուզում է իմ հետ համագործակցի, ուզում է պետության կարծիքը տեսակետը իմանա, մենք անպայման բարձր մակարդակով նախարարի մակարդակով հանդիպումներ են կազմակերպում այդ ներդրողի հետ, մենք մեր հավաստիացումները տալիս ենք, որ նորմալը կարծում եմ դրանից ավել, ասենք, հայեցակարգ դա ավելի կարևոր փաստ է, քան թե ասենք հայեցակարգն էլ է կարևոր, ուղղակի հայեցակարգը ներդրողի համար չի, հայեցակարգը ծրագիրը տվյալ ոլորտի զարգացման համար։ Լիբերալիզմ իհարկե լավ երևույթ է, բայց այն պետության տնտեսության համար, որտեղ քաղաքական իշխանությունը ծանրակշիռ տնտեսական լծակներ չունի եւ հակառակը, որտեղ մենաշնոր օլիգարխ կոռուպցիա երևույթները նվազագույնի են հասցված, բայց եթե դրանք ապրելակերպ են դարձել, մաքուր լիբերալիզմ խաղալը խափեություն է։ Այստեղ արդեն եղանակ ստեղծողը պետական հասարակական շահի վրա կառուցված լիբերալիզմը պիտի լինի։ Տնտեսության զարգացման համար երբեմն պետք է պետական միջամտություն։ Սա իմ չափանիշներն են։ Այն ոլորտում, նորից եմ ասում, ոլորտը շատ մեծ է։ Այստեղ լիբերալիզացնելը, այսպես ժողովրդավարությունը այնքան էլ օգուտ չի։ Ես կներեք, ես հիմա պայմանագրային հարաբերությունների մեջ եմ Չինաստանի հետ։ Ինչի՞ է Չինաստանը այսքան զարգանում։ Հասավ արդեն Միացյալ Նահանգների տնտեսական մակարդակին։ Զարմանում եմ, պետականություն դա յուրաքանչյուր հարցի վերաբերյալ։ Ոչ մետաղական հանքանյութերի ոլորտի տեսանկյունից պետականության դրսևորում էր 2007 թվականի հայ-ռուսական միջպետական համաձայնագրով նախատեսված 1 միլիոն խորանարդ մետր պերլիտից ստացվող ջերմամեկուսիչների արտահանումը Ռուսաստանի Դաշնություն, ինչը մինչ օրս թղթի վրա է մնացել։ Այլ պետության, այլ ընկերության մասին ենք խոսում, եկեք չմոռանանք, եւ մենք կարող ենք դիվանագիտական խողովակներում խնդիրը բարձրացնել, խնդիրը ներկայացնել, հնարավորությունը բանտացում եղել եւ բարձրացրել։ Ես որ ասում եմ, մենք անցած տարի ենք այդ գրությունը կոնկրետ գրել, հա, ու մենք հետեւական ենք մեր հարցերում, ուղղակի չմոռանանք, որ դա միջպետական հարաբերություններ է, ու մենք չենք կարող միջպետական հարաբերություններում, ասենք, բիզնեսի շահերը շատ նեղ լոբինգ անել, հա։ Պետությունը փորձում է այդ ընկերությունների համար ներդրումային միջոցներ ներգրավել, հա։ Այսինքն ոչ միայն մենք փորձում ենք իրանց օգնել, որպեսզի ներկայանան իրանց արտադրատեսակներով, այլ փորձում ենք նաև ներդրումներ ներգրավեն, որպեսզի կարողանան իրանց արտադրությունները, հա, առաջ մղեն։ Իսկ արդյունավետության առումով ի՞նչ արդյունք կա, չոր բանկ այդ դաշտում։ Արդյունավետության առումով դեռևս ասենք հստակ բան չկա, բայց բազմիցս ասենք մենք այդ ներդրումային ծրագրերը ներկայացրել ենք եւ միջկառավարական, հա, միջկառավարական հանձնաժողովների շրջանակներում եւ գործարար համաժողովների ընթացքում, երևի թե անցած տարի մոտ մի 5-6 գործարար համաժողովի կոնկրետ այդ ծրագրերը ներկայացվել են։ Աշխատանքներ կատարվում են իհարկե, ոչ ոք չի կարող շեղտել։ Պարզապես տնտեսության զարգացումը պայմանավորված է ոչ միայն կատարված աշխատանքով, այլ արդյունավետության աստիճանով նաև։ Ցավոք, մեր պետական համակարգում կառավարման արդյունավետության գնահատման համակարգ գոյություն չունի, ինչը զգալիորեն կբարձրացներ պատասխանատվության մակարդակն ու արդյունավետությունը։ Այսօր ամեն ինչ պաշտոնյայի բարոյական նկարագրով եւ մասնագիտական կարողություններով է պայմանավորված։ Հանուն ճշմարտության պիտի ասեմ, որ Էկոնոմիկայի նախարարությունում իդեմս նախարարի վերջին շրջանում հատկապես այդ պատկերը բարելավվել է, առավել տեսանելի եւ շոշափելի է դարձել, ինչը հույս է ներշնչում, որ մեր տնտեսական, մասնավորապես ոչ մետաղական հանքարդյունաբերության խնդիրները առավել մտահոգ մասնագիտական քննարկման եւ արդյունավետ լուծման դաշտ կմղվեն։ Առողջ եղեք, կհանդիպենք։ Խորհրդատվական աջակցությունը տնտեսական անվտանգության աջակցության նախաձեռնություն հիմնադրամի.